Բարև ձեզ։ Ես համասահմանական եմ նախաձեռնության արտակարգ դասախոսությունների այս շարքում։ Սիրով ձեր ուշադրությանն եմ ներկայացնում, փորձեմ իհարկե հնարավորինս հանրամատչելի կերպով մի դասախոսություն միջազգային հարաբերությունների թեմատիկայի մեջ կարևոր մի ֆենոմենի, միջազգային հարաբերությունների համակարգի կամ միջազգային համակարգի վերաբերյալ։ Հաճախ ենք այսպես արտահայտվում, որ մեր ցանկություններն ու հնարավորությունները չեն համապատասխանում։ Ի դեպ, հնարավորություններ ասելով հասկանում ենք ոչ միայն մեր անձի հետ կապված գործոնները, մտավոր ունակություններ, ֆիզիկական ունակություններ, հոգեբանական հատկանիշներ, ֆինանսական կարողություններ եւ այլն, այլ նաեւ այն, թե մեր ցանկությունների իրագործման ուղված, երբ որ մենք ինչ-որ բան ենք փորձում անել, դա ինչ արձագանքի է հանդիպում այլ անձանց կողմից։ Մեր ընտանիքի անդամների, աշխատանքային կոլեկտիվի, համայնքի, ավելի լայն հանրության կողմից։ Այս ալեգորիան անելու նպատակը այն է, որպեսզի ցույց տանք, որ միջազգային արենայում ևս այն ինչ որ ուզում են անել պետությունները, բավական չէ միայն նրանց ցանկությունը, եւ նրանց ցանկությունը իրականություն է դառնում այն պարագայում, երբ որ միջազգային համակարգը թույլատրում է, որ դա իրականություն դառնա։ Ահա թե ինչու այդքան կարևոր է միջազգային համակարգի, լինի դա գլոբալ ընդգրկմամբ, ամբողջ երկրագնդի ընդգրկմամբ գլոբալ համակարգի, թե առանձին տարածաշրջանի ընդգրկմամբ ենթահամակարգի ուսումնասիրությունը։ Չխորանալով սահմանման մեջ միջազգային համակարգի, պարզապես փորձենք շատ կարճ ձևակերպել այն, որպես միջազգային արենայում խաղացողների, նրանց միջև հարաբերությունների, փոխադարձ կապերի եւ այդ հարաբերությունների ու կապերի հիմքերը հանդիսացող նորմատիվ իրավական դաշտի ամբողջություն, կարելի է ձևակերպել համակարգը։ Բայց թե ինչպես է գործում համակարգը, ովքեր են դրա տարրերը, ինչ օրինաչափություններով է այն գործառնում, դրա վերաբերյալ միջազգային հարաբերությունների ուսումնասիրման դպրոցները, ռեալիզմը, լիբերալիզմը, մարքսիզմը, կոնստրուկտիվիզմը, ամենայն դեպս ես այդ դպրոցների հիմնադրույթների ու կանխադրույթների հիման վրա այսօրվա այս դասախոսությունը կանեմ, տարբեր բնականաբար մոտեցումներ են առաջարկում միջազգային համակարգը հասկանալու հարցում։ Միջազգային համակարգի վերաբերյալ այս համեմատությունը կառուցելիս հարկ ենք համարում շեշտել, որ երկու կարևոր հանգամանքի վրա ենք փորձելու կենտրոնանալ. համակարգի կազմակերպման սկզբունքի և համակարգի կառուցվածքի վրա։ Այսպես, միջազգային հարաբերությունների ուսումնասիրության բավական ճանաչված հեղինակավոր ռեալիզմի դպրոցը գտնում է, որ միջազգային համակարգի կազմակերպման սկզբունքը անարխիան է, անիշխանությունն է, ի տարբերություն ներպետական հարաբերությունների, երբ որ մեզնից վերև կա մեր բոլորի կողմից ընդունված լեգիտիմ իշխանություն, որը նաև մեր նկատմամբ նայած դեպքերում ունի հարկադրանք կիրառելու լեգիտիմ հնարավորություն, պետությունների գլխին այդպիսի մի իշխանություն, այդպիսի մի ոստիկանություն չկա, պետությունները չունեն այդպիսի մի համար 102 կամ 911, որպեսզի զանգեն, և երբ որ իրենց անվտանգությանը սպառնալիք կա, այդ դեպքում դիմեն այդ ոստիկանին։ Եվ ահա այս անարխիկ վիճակը, այս անարխիան մղում է յուրաքանչյուր պետության ինքը իր մասին հոգտանել, ինքը իրեն օգնել, այսինքն թելադրում է ինքնօգնության սկզբունքի։ Իսկ ինքնօգնության սկզբունքի տրամաբանությունը հզորանալն է, շարունակաբար ավելացնել հզորությունը, մյուսի նկատմամբ իշխանություն հաստատելու վերջնական հրամայականով։ Այսինքն, ապետությունը իրեն կարող է ապահով հանգիստ զգալ, երբ որ իր պոտենցիալ հակառակորդ,
իրեն պոտենցիալ սպառնացող B պետության հանդեպ կհասնի իշխանության։ Իսկ իշխանությունը շատ պարզ է հասկանալ. Վարքագծի վերահսկելը, թույլ տալ ինչ-որ մի բան անել կամ թույլ չտալ ինչ-որ մի բան անել։ Այսպիսով կառուցվածքային ռեալիստները պետության վարքագծի գլխավոր շարժիչ ուժը համարում են համակարգի կազմակերպման անարխիկ բնույթը։ Ի տարբերություն դասական ռեալիստների, ովքեր պետության այդ վարքագիծը իշխանության հասնելու մղումը բխեցնում են, մարդկային էության մեջ թաքնված իշխելու բնազդից, այլ կերպ ասած անիմուս դոմինանդից։ Երկրորդ կարևոր հանգամանքը համակարգի էությունը բացահայտելու տեսանկյունից կառուցվածքի վրա կենտրոնանալն է։ Ըստ ռեալիստների, համակարգը, միջազգային համակարգը բնակեցված է պետություններով։ Այսինքն միայն ինքնիշխան պետություններն են հանդիսանում համակարգի դերակատարները։ Պետությունների տեղն ու դերը համակարգի մեջ որոշվում է նրանց ուժով, նրանց հզորությամբ։ Եվ ահա այդ տեսանկյունից բնականաբար ոչ բոլոր պետություններն են հավասար, եւ նրանցից առանձնանում են, նայած տարբեր պատմական ժամանակահատվածներում, առանձնանում են մեկը, երկուսը կամ մի քանիսը, որոնք իրենց ունեցած հզորությամբ եւ համակարգում ունեցած իրենց ազդեցությամբ, միջազգային հարաբերությունների վրա ունեցած ազդեցությամբ էապես տարբերվում են մնացածներից։ Ըստ այդմ տարբերվում են միջազգային հարաբերությունների միաբևեր, երկբևեր կամ բազմաբևեր համակարգեր։ Եվ պատմության դասագրքերից կամ ընդհանրապես համաշխարհային պատմությանը ծանոթ լինելու պարագայում մենք կհիշենք Վեստֆալյան համակարգը, Վիեննայի համակարգը, Վերսալ-Վաշինգտոնյան համակարգը, Յալթա-Պոզդամյան համակարգը, բոլոր այդ համակարգերում կառուցվածքը, այդ համակարգերի կառուցվածքը իրենից ներկայացնում էր ուժային փոխդասավորություն, եւ այսպիսով ռեալիստները համակարգի կառուցվածքի ներքո հասկանում են ուժային փոխդասավորությունը, ով ինչ հնարավորություններ ունի համակարգում, բխում է նրա ուժից։ Եկեք մի պահ մտովի պատկերացնենք Մերձավոր Արևելքի քաղաքական քարտեզը եւ այնտեղ տեղի ունեցող աշխարհակաղակական գործընթացները, ու մասնավորապես Սիրիայի հետ կապված գործընթացները։ Այստեղ մենք տեսնում ենք շատ խաղացողների, եւ եթե փորձենք հասկանալ նրանցից որևիցե մեկի դիցուկ Թուրքիայի վարքագիծը, ինչ է նա անում այնտեղ, կամ ինչ վարքագիծ կդրսևորի, կշարունակի դրսևորել, ահա ռեալիստները մեզ կառաջարկեն Թուրքիայի վարքագիծը հասկանալու հարցում բացահայտել Մերձավոր Արևելքում հաստատված համակարգը, տարածաշրջանային ենթահամակարգը, գլխավոր շեշտը դնելով այդ ակտորների, գլխավոր խաղացողների, օրինակ Ռուսաստան, ԱՄՆ, Իսրայել, Սաուդյան Արաբիա, ուժային փոխդասավորությունը։ Միջազգային հարաբերությունների ուսումնասիրության մյուս դպրոցը, լիբերալիզմը, թեև միջազգային համակարգի ընկալման հարցում որոշ առումներով որոշ կանխադրույթներ կիսում է ռեալիզմի հետ, համաձայն է ռեալիզմի կանխադրույթներին, բայց իհարկե առկա են հստակ տարբերություններ։ Լիբերալիզմը եւս, ինչպես ռեալիզմը, ընդունում է, որ միջազգային համակարգի բնույթը անարխիկ է, կազմակերպման սկզբունքը անարխիկ է։ Բայց մի կարևոր վերապահման, որ այդ անարխիկ կառուցվածքը, անարխիան պարտադիր չէ, որ պետություններին պետք է մղի ինքնօգնության։ Այդ անարխիկ բնույթը պարտադիր չէ, որ պետք է հանգեցնի կոնֆլիկտի, ինչը բնական համարում են ռեալիստները։ Լիբերալները գտնում են, որ անարխիան կարող է նաև համագործակցություն առաջ բերի, եթե դա պահանջում է պետությունների շահը։ Իհարկե սա առանձին քննարկման, առանձին բանախոսության թեմա է հանդիսանում։ Երկրորդ, լիբերալների տարբերություն ռեալիստների, չեն կարծում, որ համակարգի
բնակիչները միայն պետություններն են, ինքնիշխան պետություններն են։ Ընդհանրապես լիբերալները միջազգային հարաբերությունների սկզբնական դերակատար համարում են պետությունների ներսի սոցիալական սեգմենտներին, ում ցանկությունները, ում շահերը, ում իդեաները ի վերջո տրանսֆորմացվելով դառնում են պետական նախընտրություններ, որոնք էլ իրենց հերթին վերածվում են արտաքին քաղաքական ռազմավարությունների։ Եվ երրորդ կարևոր դիտարկումը համակարգի վերաբերյալ լիբերալների առանձնահատուկ պատկերացումների վերաբերյալ այն է, որ համակարգի կառուցվածքը նրանք հասկանում են ոչ թե որպես ուժային փոխդասավորություն, այլ նոր քիչ առաջ, որ նշեցի նախընտրությունների մասին, այդ նախընտրությունների փոխդասավորություն։ Ինչ վարքագից, որ իրականացնում է, ցուցաբերում է մի պետությունը, այդ վարքագծի ցուցաբերումը կախված է ոչ թե համակարգի մյուս պետությունների ուժային նկատառումներից, այլ հենց նախընտրությունների նկատառումներից։ Չէ՞ որ համակարգի մեջ կարող են լինել շատ ուժ ունեցող սուբյեկտներ, բայց նրանց համար միևնույն լինի, թե տվյալ պետությունը ինչ վարքագիծ է դրսևորում։ Ահա այդ պատճառով, եթե նորից մերցավոր արևելքի իրադարձությունները փորձենք հասկանալ եւ դրանց համատեքստում Թուրքիայի վարքագիծը, լիբերալները մեզ կառաջարկեն ավելի խորանալ համակարգի գլխավոր խաղացող պետությունների ներսում, նրանց պետական նախընտրությունների մեջ, որքանով են Թուրքիայի եւ մյուս պետությունների նախընտրությունները համատեղելի կամ հակասում միմյանց։ Միջազգային հարաբերությունների ուսումնասիրման մյուս դպրոցը՝ մարքսիզմը, արմատապես տարբերվող մոտեցում ընկալում ունի միջազգային համակարգի վերաբերյալ։ Եթե լիբերալներն ու ռեալիստները ընդունում են համակարգի կազմակերպման անարխիկ սկզբունքը, ապա մարքսիզմը դա ժխտում է։ Ըստ մարքսիստների, միջազգային համակարգը հիերարխիկ է։ Համակարգը բնակեցված է, այսինքն համակարգի մաս կազմում են ոչ թե պետությունները, որոնք ընդհանրապես դերակատարներ չեն ըստ մարքսիստների, այլ բիզնես էլիտաները, բուրժուազիաները, եւ համաշխարային բուրժուազիան է համակարգի գլուխ կանգնած։ Եվ պետությունների միջև կոնֆլիկտները կամ համագործակցությունը հենց բխում են տվյալ պետությունների, բուրժուազիաների, բիզնես էլիտաների շահերի համադրելիության կամ հակադրելիության աստիճանից։ Ըստ մարքսիստների, այն ինչ անում է պետությունը, հանդիսանում է բուրժուազիայի թելադրանքը, բուրժուազիայի շահի իրացումը։ Պետությունը ոչինչ է, քան բուրժուազիայի գործակալ։ Եվ եթե որպես մարքսիստ նայենք մերցավոր արևելյան զարգացումներին եւ դրա համատեքստում Թուրքիայի վարքագծին, ապա այստեղ պետք է հնարավոր կանխատեսումներ անելիս փնտրենք մերցավոր արևելքում խաղացող երկրների բիզնես էլիտաների շահերի հնարավոր համադրություններ կամ հակադրություններ։ Միջազգային համակարգի էության ընկալման վերաբերյալ յուրահատուկ մոտեցում ունի միջազգային հարաբերությունների ուսումնասիրության կոնստրուկտիվիզմի ուղղությունը։ Կոնստրուկտիվիստները, ինչպես ռեալիստները եւ լիբերալները, ընդունում են, որ միջազգային համակարգի կազմակերպման բնույթը անարխիկ է։ Բայց եթե ռեալիստներն ու լիբերալները հարցադրում չեն անում, թե ինչու է անարխիկ, այսինքն անարխիան ընդունում են պերսե, որպես տրված փաստ, որպես ինքնին գոյություն ունեցող երևույթ, կոնստրուկտիվիստները անարխիկ համակարգի պատճառը համարում են պետությունների էլիտաների համակարգի
համակարգի բնույթը այդպիսին տեսնելու մեջ, այսինքն էլիտաներն են հակված համակարգը տեսնելու, ընկալելու որպես անարխիկ համակարգ, եւ ըստ այդմ այդ համոզմունքից բխող գործողություններ են կատարում, որի արդյունքում իսկապես համակարգի բնույթը դառնում է անարխիկ։ Ահա այդ պատճառով է, որ աշխարի բոլոր տարածաշրջաններում չէ, որ անարխիան միատեսակ է ըստ կոնստրուկտիվիստների։ Եվ կան տարածաշրջաններ, որտեղ գործում է այսպես կոչված Հոբսյան անարխիայի մոդելը։ Թոմաս Հոբսը, անգլիացի մտածող, իրերի բնական դրությունը համարում էր բոլորի պատերազմը բոլորի դեմ, մարդը մարդուն գայլ է։ Եվ կան տարածաշրջաններ, որտեղ գործում է Լոկյան անարխիայի մոդելը, ի նկատի ունենալով, որ Ջոն Լոկը իրերի բնական դրությունը համարում էր մրցակցությունը, բոլորի մրցակցությունը միմյանց դեմ, այսինքն տվյալ տարածաշրջանում պետությունները մրցակիցներ են, բայց ոչ թե թշնամիներ, եւ Իմանուել Կանտը, որ համարում էր իրերի բնական դրությունը բոլորի համագործակցությունը միմյանց հետ, ահա այդպիսի տարածաշրջաններ էլ կան, որ անարխիան այդպիսի մոդելով է, մասնավորապես Եվրամիությունը, Հոբսյան մոդելով է, մասնավորապես Մերցավոր Արևելքը, Լոկյան մոդելով է, օրինակ Լատինական Ամերիկան եւ այդպես շարունակ։ Այսինքն անարխիայի, անարխիկ վիճակի, համակարգի անարխիկ վիճակի այսպիսին կամ այնպիսին լինելը ըստ կոնստրուկտիվիստների կախված է նրանից, թե ինչպես են դիտում, ինչպես են պատկերացնում էլիտաները, իսկ էլիտաները դա դիտում են, պատկերացնում են համաձայն այն նորմատիվ մշակութային դաշտի, այն ինքնության դաշտի, որի մեջ, որի պայմաններում նրանք ձևավորվում, թրծվում, կոպվում, կոպիտ ասած դաստիրակվում են։